Բաքվի բանտերում պահվող Արցախի նախկին ղեկավարներին ու մյուս հայերին ազատ արձակելու պահանջով քաղաքացիներն այսօր բողոքի ակցիաներ անցկացրին Մակի Գրասենյակի արտգործնախարարության ու 3 դեսպանատների շենքերի առջև։ Մակի կլիմայի փոփոխության համաժողովի նախաշեմին հանդես գալ Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների եւ պատանդարված անձանց իրավունքների պաշտպանության, նրանց ազատ արձակման Եվ անհայտ կորած բոլոր անձանց ճակատագրերը պարզելու ուղղությամբ Ադրբեջանին ուղված հրապարակային պահանջով։ Կլիմայի հարցերով ՄԱԿ-ի COP29 համաժողովը նոյեմբերի 11-ից 24-ը Բաքվում է անցկացվելու։ Դրան տասնյակ հազարավոր հյուրեր են հրավիրված աշխարհի տարբեր երկրներից։ Հրապարակային քայլեր ձեռնարկել Արցախի ժողովրդի միջազգայնորեն ճանաչված վերադարձի իրավունքի իրացման համար, իրացման հարցը միջազգային բանակցությունների օրակարգ վերադարձնելու եւ միջազգային գործնական մեխանիզմների ներդրման ուղղությամբ։ Որպես տարածաշրջանում կայուն խաղաղության հաստատման կարևորագույն բաղադրիչ։ Երևանն ըստ Արցախի օմբուդսմենների բավարար քայլեր չի ձեռնարկում գերիներին ազատ արձակելու համար։ Պաշտոնական տվյալներով Ադրբեջանում հիմա 23 հայ է գերության մեջ, նրանցից 8-ը Արցախի ռազմաքաղաքական նախկին ղեկավարությունն է։ Բոլոր տեղերից, թե պաշտոնապես, թե ոչ պաշտոնապես, մենք ստանում ենք պատասխաններ։ Գիտեք, ձեր պետությունը այդ հարցով նախանձախնդիր չի։ Ինչ եք մեզնից պահանջում։ Ցավոք սրտի այդ պատասխանին, այդ խոսքերին այլևս դժվար է հակադարձել։ Իր վերջին ասուլիսում վարչապետ Փաշինյանը վստահեցրել էր գերիների հարցը Հայաստանի կառավարությանը շատ է մտահոգում եւ իրենք ամենօրյա աշխատանք են կատարում այդ ուղությամբ, բայց ոչ մի մանրամասն չէր հայտնել։ Ակցիայի կազմակերպիչները պաշտոնական Մոսկվայից պահանջեցին պարզել Ադրբեջանի հարցակման ու վառելիքի պայեստի պայթյունի ծանեթ կորած ավելի քան 30 արցախցիների ճակատագիրը, վերադարձնել գերիներին։ Շեշտում են, Ադրբեջանն Արցախի վրա հարցակվեց, Արցախը հայաթափվեց ռուս խաղապահների աչքի առջև։ Հնդրելով, որ հնարավորություն ընձեռվի, օրինակ, պայթյունի վայրում նոր որոնողական աշխատանքներ իրականացնելու, կամ տարբեր մարտական դիրքերում նոր որոնողական աշխատանքներ իրականացնելու համար։ Եվ հայազատների մոտ բնական օբյեկտիվ այդ ակնկալիքը կա, որ այս հարցում հատկապես մեր ծերակատարություն կարող է ստանալ ուսանողի դասը։ Բաքվում պահվող գերիների հարազատները եւս միացել էին ակցիային։ Նրանք դեռ հույսը չեն կորցնում։ Հնարավոր է Բաքուն վերադարձնի իրենց տղաների նամուսիններին։ Հարազատները նրանց որպիսության մասին Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի օգնությամբ են ինչ որ բան իմանում։ Գերեվարված մարդարերի կոտրված, ընկճված, տխուր անհամբեր սպասում է վերադարձին։ Նարինեի ամուսինը 1 տարի առաջ է գերեվարվել Արցախից։ Քանի որ մենք տարապում ենք ու ինքն էլ ընտեղ է տարապում, բոլոր գերիներն են տարապում, մենք էլ այստեղ ընտանիքներով տարապում ենք, խնդրում ենք նորից, խնդրում ենք բոլորին, որ հետ վերադարձնեն մեր գերիներին։ Ակցիայի մասնակիցները եղան նաև Ֆրանսիայի ու Միացյալ Նահանգների դեսպանատների առջև, իրենց պահանջներով նամակները հանձնեցին դիվանագիտական ներկայացուցիչներին։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից պարտադիր կերպով պետք է ընդունվեն գործողություններ, որոնք ուղղված կլինեն մինչև 2024 թվականի նոյեմբեր ամիսը, միջև COP29 համաժողովը ազատ արձակել ապօրինաբար պահվող մեր ռազմագերիներին և պատաններին։